Ես ինչ եք սարքելու, գինի։ Ես իմ նայա ծինի արախ, գինի։ Օղի, օղի։ Գինի։ Օղի, օղի։ Դե մեր բրենդն էլ օղին է, թթի օղի։ Հա, հենց ասում են, չէ՞, մթան մաքուր թոթի արեք։ Մեր երկրի հարավային դարպաս դեպի Սյունիք տանող այս ճանապարհը Հայաստանի ողնաշարն է համարվում։ Մեծ իշխանասարը, խուստուպը, կապուտ ջուղ աժդահակը անարիկ բերդերի պես հսկում են սյունյած աշխարը։ Դարեր շարունակ իրենց լեռների պես անվեհեր ապրող սյունեցիները ամենահզոր և ազդեցիկ իշխանական տներն ու նախարարություններն են ունեցել։ Աշակունիների օրոք Սյունիքը Արքունիքում առաջին աթոռն է համարվել, իսկ 1987 թվականին Սմբատիշխանը այն իբրև թագավորություն է հռչակել։ Օտարների համար միշտ էլ գրավիչ է եղել աշխարհակաղակական կարևոր խաչմերուկում գտնվող լեռնաշխարը։ Ինչեր ասես, որ չի անցել Սյունիքի գլխով, բայց դժվարություններն ու փորձությունները հաղթահարվել են և սյունեցին վաստակել է հայրենի հողում ապրելու իրավունքը։ Քրիստոնեական քաղաքակրթության արևելյան սահման տանող ճանապարհին այս անգամ մեր կանգառը Շինուհայրում է։ Շեն ու զարգացած լինելու հանգամանքով պայմանավորված գյուղը ստացել է իր անունը՝ Շեների հայր։ Եղել է մի քանի գյուղերի հայր, այդպես են կոչել։ Այսինքն մեծ Շեն գյուղ ա եղել, Շինուհայրը այդ գյուղերից մեծն ա եղել անունով ու կոչել են այդ գյուղերի Շեների հայր։ Ժորամանությանը Շինուհայրի պատմության, մշակութային արժեքների, տարազների, հերոսների մասին 17 գիրք ունի։ Խորհրդային տարիներին վարչական մի քանի պաշտոններ է զբաղեցրել։ Գյուղի զարգացման բոլոր մանրամասներից քաջատեղյակ է։ Խորհրդային տարիներին գյուղում գործել է պոլիմերային ռետինե կոշկեղենի և երկաթբետոնի գործարանները, որոնք մարդկանց ապահովել են աշխատանքով նպաստել գյուղի շենացմանը։ Շուրջ 3000 բնակչից 1000-ն աշխատել է ռետինե կոշկեղենի արտադրամասում։ Գրեթե քաղաքային կյանք ունեցող գյուղում ավակ սերունդը այդպես էլ չի համակերպվել գործարանների փակվելու փաստի հետ։ Գյուղամիջում մեծերի հավաքատեղի դարձած այս տաղավարում ամեն օր քննարկվող թեմաների շարքում գյուղի երբեմնի գործարանների մասին զրույցները չեն դադարում։ Առաջին ամբողջ ռեսպուբլիկա խոսում է այս մասին, աճի մասին։ Հա, ոչ, լավացում է, նիմա ես պատերազմը ամեն ինչ դադարացրա, Սովետի քանդերը ամեն ինչ դադարացրա, ես ուզում եք սեկան ես, ես զավոցը պետ եք ժողոցը աշխացրա, ես կա ժողոցը պարա, բոլոր նայմ եմ ես թոշակի, մեծ մի թոշակ ստանա, վեր ապրեն, ես ժողոցը, բայց դա ոչ մեկ այդ մեր բրմած չի անում։ Շարաբուչուն ես։ Հա։ Ես ժողովում եմ այն չուրը կարմիր, համոները թարջում են ծարիս, որ խնդում է իչ
ինչ է պետք գյուղատնտեսությունը զարգացնելու համար։ Գյուղատնտեսությունը զարգացնելու համար ասեք պետք է ստացածոր։ Շուկա չունենք։ Ենթադրեք այս օրը մի գույց մի 10 կիլո լոլիկ եմ բերել կամ վարունգ։ Ես դրա համար գնալ եմ գոյ շուկա, դա ինչ է։ Դրա համար չեք բերել, չեք ասում։ Խաղ ունեք, կարալյոք ունեք, թութ ունեք, հոն ունեք, պոպոկ ունեք, մուրաբայի համար թուզ ունեք, նուր ունեք։ Գյուղացուն ասեք էտ էտ աշտանացան, նաղագարնանացան այդ ժամանակ էթե էտ սալար կամպյանը մի քիչ էժան տան գոնե, էժան էղնելի։ Պարտանույթը մի քիչ էժան էղնի, չեմ ասում բերեն ձրի տան, գոնե մի քիչ էժան էղնի։ Առնեն հողերը իրանց մշակեն, բերքել կեղնի, կհազնեն էլ, բայց դե տան կեղնում, գյուղացուն էլ աշխատանք չունի տենց, որ գնա առնի, դա համար դժգոհում են գյուղացիները։ Երևանում որտեղից ասես լոբի վերում են, բայց գովազդում են, ասում են Գորիսի լոբի։ Դե Գորիսի լոբին շատ լավ համը, դաժե Գորիսի միսն էլ համը ուղղնում, անասուններինը։ Ինչից ա։ Արոտ ավարիս, տարասքից, արոտը լավա, մեն արոտ, մեզ արոտ չունեք այդքան, ասեք, արոտ ավարը քիչ ա, բայց դե անասուննի շատ են պահում։ Բայց եղածի միսը համով էլ եղնում սեինը։ Արեստական կերեր են տալիս, նեն մնացած տեղերը, բայց ենք մեկ արեստական կեր չի տալիս։ Հազար 1960-ականներին գործարանների կառուցմանը զուգահեռ Շինուհայրը որոտանի կիրճից բարեկեցիկ կյանքով ապրելու հեռանկարով տեղափոխվել է վերև, բնակություն սկսել հարթավայրում ճանապարհներին մոտ։ Կարճ ժամանակ անց դարձել է Սյունիքի ամենամեծ գյուղը։ Շինուհայրում կառուցել է ենթակայան, այդ որ գնում եք տեսնեք, չէ՞, Շինուհայրի պատստանցիան, ենթակայան։ Հետո 1954 թվականին կառուցել է մտակայան, մեքենատրակտորային կայան, գյուղատնտեսության զարգացման, տնտեսական հզորացման հզորը միջոցն է եղել։ Օրինակ ես այն ժամանակ երիտասարդ տղայի չի, ուրախությանը չափ սահման չկա։ Հայաստանի շատ գյուղերի նման Շինուհայրը տարիներ շարունակ ոռոգման ջրի խնդիր ունի։ Հարցի լուծումը ընտրությունից ընտրություն է տեղափոխվել։ Վերջին տարիներին հին Շինուհայրից պոմպով ջուրը հասել է վերև, բայց դեռ համակարգը ցանցավորված չէ և շուրջօրյա ջրամատակարարումը դեռ երազանք է գյուղացու համար։ Հիմա բերքը հավաքելու, ամբարելու շրջանն է և գյուղացիները ամեն մեկը զբաղված է ողջ տարվա բերքը տեսակավորելու, ամբարելու, որպեսզի ամբողջ ձմեր օգտագործեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ենք խանգարում, որ գանք։ Չէ, եկի, խնդրեմ, եկի։ Այս ինչ եք անում։ Գյուղացու աշխատանք, հավաքում, թափում։ Անկույզը հավաքել եք, պոպոկը հավաքել եք, հիմա պիտի չորացնեք, լցնեք տեղը։ Շինուհայրի բարիքները։ Խնդրեմ։ Գյուղացու փիսո։ Խնդրեմ։ Ընտիր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ամենալավը այստեղ ընկույզն է լինում։ Ընկույզը խնձորն է շատ լավ լինում։ Հետո ջուր չունեք, ոռոգման ջուր չունեք։ Եղածնել մի երկու տարի առաջ կար, բայց հիմա հեսա մի 15-20 տարի ջուր չունեք։ Զորով մի կերպ անձրևով, բանով հավաքում եք մի կերպ էլի։
Շինուհայրում իմացանք, որ կա նաև աշնանային ծնծաղիկներ։ Իսկ ինչո՞ւ են տարբերվում։ Դա ցրտին դիմացկուն է, իսկ մյուսն էլ գառնա ցրտին դիմացկուն։ Սա էլ աշնանը։ Մինչև երբ է դիմանում։ Մինչև սա ձյունը գալը մնում է։ Նաց հետո արդեն կամաց-կամաց թառանում է։ Իսկ ո՞նց եք ծանոթացել իրար հետ, նույն դպրոցում եք սովորել։ Չէ, գյուղի մարդ եք ալի, փողոցով քայլելիս։ 11 տարի ձեր կնոջից մեծ եք, բայց չի զգացվում, չէ՞։ Դրսի մարդ եք իմանա, ներսի չի իմանա։ Ասպես ինչ։ Չի երևում, որ 82 եք էլ է։ Դե, ինչ է եվ այդ։ Գնացել եք պասպորտ սեղան, հիմա պասպորտը պի փոխի։ Ասմա հայդի քանի տարի կարես, ասմա 80 տարի կա։ Ասմա ձեր կինը ձեզ լավ ապայլ, ասմա ես եմ է յուրանդատա։ Տեսա իրան, այդորվայնց հավանեցի ասի, ոչ ինչ կայլի է, տենց էլ ստացվեց։ Ավելի քան 2500 բնակիչ ունեցող գյուղում հիվանդանոցի տեղը գրեթե չեն հիշում։ Շենքը կա, բայց բուժսարքավորումների ու մասնագետների պակասի պատճառով հիվանդները գյուղում չեն բուժվում։ Գյուղի աշխատանքից ինչ ես կարողանում։ Կարում եմ փայտ Ակրում եմ էլի։ Դու ինչ ես կարում անաս է դուրդ։ Ես էլ էշով եմ կարում խոտ բերեմ, բայց էլ չեմ կարում, գնացել եմ ընգետ ձերս կոտրը։ Ուզում եք Շինուհայրում ապրեք, թե գնալու եք քաղաք։ Որ մեծ անա։ Դե պիտի գնա քաղաք։ Ինչի։ Դե ես քաղաքում եմ սովորելու, դրա համար պետք է տեղափոխվեմ ընդ ապրել։ Իսկ ինչ կուզես քո գյուղի համար անես, որ այ հնարավորություններ ունենա։ Դե հիվանդանոց սարքեմ, որտեվ գյուղի հիվանդանոցը այդքան էլ լավ վիճակում չի։ Տաթևի ճոպանողու կառուցումից հետո նկատելի ավելացել է զբոսաշրջության թիվը։ Շինուհայրում և հարակից գյուղերում մարդիկ հյուրատներ ու սննդի կետեր են կառուցել, սակայն բիզնեսը զարգացնել քչերն են հասցրել։ Պատուհասած համավարակն ու պատերազմը շատերի ծրագրերն են կիսատ թողել։ Շինուհայրում եղած այս մի քանի օրերի ընթացքում հասցրել ենք շատ համեղ ճաշատեսակներ փորձել։ Այսօր էլ Անուշը, շինուհայրցի Անուշը, մեզ համար պատրաստելու է խաշիլ, որը պատրաստում են փոխինձից։ Ցորեն նախապես լվանում եք, չորացնում, հետո բովում եք։ Բովելուց հետո պետք է աղանք մեր լեզով ասած արկանքով։ Հիմնականում օգտագործում եք ձմռանը։ Մեր տատիկները միշտ ասում էին՝ խաշը միջև ճաշը, խաշիլը միջև մղակը։ Այսինքն ինքը թեթև սնունդ է, միջև բակը։ Իսկ խաշը ծանրա միջև ճաշ։ Քանի տարեկան կլինի այս արկանքը։ Այս արկանքը դեսա հին, այեկած մեր հին գյուղից արդեն սա։ Շատ հին, հին Շինուհայրից։ Ծանրա, հա, շատ ծանրա։ Պետք է շատ դանդաղ աղաք, որ ինքը շատ մանր ստացվի։ Ես կարող եմ փորձել։ Հա, փորձեք։ Լովը ծանրա։ Բայց ես տղամարդու գործ է։ Չէ, ես մոտ կանայք են անում, տղամարդիկ իրանց գործն են անում, կանայք իրանց։ Հիմա պետք է մաղենք, առանձնացնենք մեծ ու փոքրը իրարից, որովհետև սկզբից լսում ենք մեծը, հետո վերջում, եռալուց հետո մանրն եք ավելացնում փոշի։
Հիմա ուրեմն ջուրը երալուց հետո պետք է ավելացնենք փոխինձը։ Ասում եք, տուրիզմը վերջին տարիներին զարգացել էր, աշխարհի երևի տարբեր կետերից հյուրեր էին ունենում։ Հա, միշտ դրսից։ Իսկ տեղացիները պատրաստ էին ընդունելու, թե կուզ օտար լեզվի խնդիր հիմնականում թե չունեին։ Գյուղում հիմա ունենք շատ երիտասարդներ, որ անգլերեն շատ լավ խոսում են, ունենք։ Բայց մեզ մոտ որ գալիս էին, ամեն մի խումբ իր զբոսավարի հետ էր գալիս, ռուսերենն ու անգլերենը խնդիր չի մեր գյուղում։ Սահմանները, որ ձեզ ավելի մոտեցել են, վախ մտել է սյունեցիների, կոնկրետ շինուհայրի բնակիչների մոտ, վախ կա։ Իհարկե վախը կա, հա, պարզ է, մարդիկ ցույց չեն տալիս, բայց վախը կա, ոնց կարող իմանաս, ճշնամին կտի տակ է, վախ չլինի։ Չես իմանում, որ պահի ինչ կլինի։ Մոտավորապես մի 10-15 րոպեից թանձրանում է։ Այս մանրն էլ եք լցնելու վրա։ Եթե կա շատ ժամանակ կարիքը չի լինում, չեք ավելացնում։ Պատերազմի ընթացքում այստեղ արցախցիներ եղան։ Հա, իհարկե, բոլոր հյուրատները հյուրընկալեցին, բոլոր հյուրատները, քան հյուրատուն կար, տներում էլ շատ-շատ են օգնել արցախցիներին, շատ։ Պիտի անդադ խառնես, որ չկպչի։ Տեսքը մի քիչ այդքան էլ գրավիչ չի։ Տատիկներն ասում են, յուղը ինչի վրա ածես վեր օդվի մեջ։ Եղավ, հա, ոնց որ։ Հա, արդեն պատրաստ է, հա։ Տակ պիտի ուտենք, չէ՞։ Հա, շատ համով է։ Բայց շատ հետաքրքիր համունի, չեմ կարա ասեմ, անսովոր համունի։ Շատ շնորհակալություն։